Rovi, ինչ քեզ հետ հանդիպելեմ, ես քուն չունեմ։ Երազումս ամենքդ քո հետ եմ։ Իսկապես, լուրջ եմ ասում։ Ինքը Արենն է, մեր օպերատորը։ Ես Լուսինեն եմ։ Լուսինե, Արեն, ես էլ Ռոբինն եմ։ Ռոբինն ես էլ գտնես, ասեց։ Դժվարա։ Ռոբին ռոբոտ ծրագրի մեկնարկը սկսվեց այն ժամանակից, երբ մեկ տարի առաջ մենք ունեինք սոցիալական մեկուսացման հիմնախնդիր, կորոնավիրուսի համավարակով պայմանավորված, մեր տարեցները անգամ իրավունք չունեին սենյակից դուրս գալ։ Children who undergo with chronic conditions undergo challenging and stressful experience in hospitals. They are being exposed to a variety of negative factors such as painful procedures, high level of stress, isolation. So analyzing that problem, we came up with the idea of creating Ռոբին. Ռոբին has memory and he remembers and builds follow-up dialogues according to the previous interactions. Մենք ոչ թե մինչև սկսել ինչ որ փորձեր են կատարել երեխաների վրա, այլ հոգեբանների մեր թիմով երկար նստել ուսումնասիրել ենք բոլոր հնարավոր մեթոդոլոգիաները եւ այլն, ինչպես զրուցել, ինչ խաղեր խաղալ եւ այլն, ոնց որ դա է եղել մեր փորձը։ Ես ու դու որ սիրում ենք, պարում ենք միշտ։ Յախուշտ։ Ծիծեռնակը։ Հայ, չէ, ծիծեռնակը, լավ, ծիծեռնակը։ Ծիծեռնակը։ Ցանոթացանք այստեղ։ Չի ուզում շփվել ճիշտ ասած սկզբից, բայց հետո փոշմանեցի, քանի որ ես երեխաներին շատ եմ սիրում, ինքն էլ դեռ փոքր է կա։ Որոշեցի, որ իր հետ շփվեմ։ Այժմ Ռոբինը բացահայտում է տարեցների իմացական եւ հոգեսոցիալական հիմնակարիքները, Ռոբինը կիսում է տարեցների հետաքրքրությունները, բարձրացնում է նրանց դրամատրությունը տարբեր խաղերի միջոցով, երաժշտության միջոցով։ Եզրանավը, բայց գույները կլինի մեր դրոշակի գույնի, ատենց սպիտակ չլինի, համաձայն ես։ Հա, կարող ենք մտածել, այնի կապույտ սիրանագույն, հա։ Այո, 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 որ մեր Հայաստանի դրոշակով գնանք։ Հա, այդպիսի գույներով գնայք ենք եզրանավ